Kazakhstanը մի քանի անգամ ավելացրել է նավթի արտահանումը Ադրբեջանի տարածքով, հայտնում է Reuters գործակալությունը վկայակոչելով իր աղբյուրները։ Նշվում է, որ Կասպի ծովի ակտաուն ավահանգստից Բաքու նավթի մատակարարումը Ռուսաստանը շրջանցող հիմնական երթուղին է։ Մատակարարումները հունվար-մարտ ամիսներին հասել են 163.400 տոննայի, նախորդ տարվա շուրջ 30.000 տոննայի փոխարեն։ Ղազախական Կազմոր Տրանսֆլոտ պետական բեռնափոխադրող ընկերությունից հայտնել են, որ այս տարվա առաջին երամսյակում ևս 104.000 տոննա նավթ է արտահանվել Բաքու-Թբիլիսի-Ջեյհան խողովակաշարով։ Բացի այդ, երկիրն ամսական ավելի քան 80.000 տոննա նավթ է մատակարարում Չինաստան, չօգտագործելով ռուսական ենթակառուցվածքը։ Reuters-ի տվյալով 2022 թվականին ղազախական նավթի արտահանումը Ռուսաստանը շրջանցող երթուղիներով հասել է 1.8 միլիոն տոննայի, 638.000 տոննայով ավելի քան 2021 թվականին։ Ռուսաստանն էներգակիրների համար վճարումներում անցնում է ազգային արժույթներով հաշվարկների գլխավորապես մեծ պահանջարկ են վայելում Յուանն ու ռուբլին, հայտարարել է երկրի փոխվարչապետ Ալեքսանդր Նովակը։ Նրա խոսքով մոտ ապագայում երկիրը մտադիր է հրաժարվել եվրոյից ու դոլարից։ Մեր գործընկերները Չինաստանում գազի համար արդեն ամբողջովին յուանով են վճարում, նավթի համար դեռ մասամբ։ Մենք կշարունակենք բարելավել այդ մեխանիզմը, հավելել է Նովակը։ Փոխվարչապետի խոսքով շատերն են ցանկանում ռուսական էներգառեսուրսներ գնել։ Ադրբեջանի ռազմաութային ուժերի զինծառայողները Բաքվում հանդիպել են Ռամշտայնում ՆԱՏՕ-ի ռազմաութային ուժերի հրամանատարության շարժական վերապատրաստման խմբի ներկայացուցիչների հետ։ Հանդիպումը տեղի է ունեցել Ադրբեջանի պաշտպանության նախարարության և ՆԱՏՕ-ի միջև 2023 թվականի անհատական գործընկերության ծրագրի շրջանակում։ ՆԱՏՕ-ի մասնագետները վերապատրաստման դասընթացներ են անցկացրել ուղղաթիռների օգտագործումը մարտական գործողություններում թեմայով։ Ուկրաինայի հետ սահմանից շուրջ 40 կիլոմետր հեռու գտնվող Ռուսաստանի Բելգորոդ քաղաքում օրերս տեղի ունեցած պայթյունից հետո սակրավորները չպայթած ավիառումբ են հայտնաբերել։ Այն վնասազերծվելու է զորավարժանում, հայտնել է շրջանի ղեկավար Վյաչեսլավ Գլատկովը։ Նրա խոսքով անկման վայրից 200 մետր շարավղով 17 բնակելի շենքի մոտ 3000 բնակիչ տարհանվելու է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն ավելի վաղ հաղորդել էր Բելգորոդում պայթյունի մասին։ Ապրիլի 20-ին Բելգորոդ քաղաքի վրայով Ռուսաստանի օդատիեզերական ուժերի Սու-34 ինքնաթիռի թռիչքի ժամանակ տեղի ունեցել ավիացիոն զինամթերքի չպլանավորված վայրեջք, ասված է գերատեսչության հայտարարության մեջ, կան տուժածներ։ Գերմանիայի իշխանությունները որոշում են կայացրել ռուս դիվանագետների զանգվածային արտաքսման մասին, հայտնում է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Գերատեսչության պնդմամբ այդպիսով Բեռլինն աստիճանաբար ոչնչացնում է ռուս-գերմանական հարաբերությունները։ Խստորեն դատապարտում ենք Բեռլինի նման քաղաքականությունը, Ռուսաստանը հայելային պատասխան կտա ռուս դիվանագետների արտաքսմանը, ասված է ԱԳՆ հայտարարության տեքստում։ Ռուսական կողմը նաև կսահմանափակի երկրում գերմանական դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատակիցների առավելագույն թիվը, ինչի մասին արտաքին քաղաքական գերատեսչության տվելով պաշտոնապես ծանոթացվել է Ռուսաստանում Գերմանիայի դեսպանը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։